Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գույք Տիկին Ավանեսյան, դուք Facebook-ում արշավ եք սկսել, փորձում եք մարդկանց տեղեկացնել ապահովագրության մասին, հա, փաթեթի, բայց պարզվում է ձեր հրապարակած տեսանյութերից գոնե ինձ համար պարզ դարձավ, որ փաթեթը ձեռք բերելով ամբողջ ծավալից չեն կարողանում քաղաքացիները օգտվել։ Հիմա դա որքանով է ճիշտ վճարել և հարկ եղած դեպքում կոնկրետ ծառայություն չստանալ։ Տեսեք, այսօր էլ ընդհանրապես ապահովագրական փաթեթները իրենք որոշակի ծառայությունների շրջանակ են ծածկում, և որևէ համակարգ չի կարող որևէ ծառայություններ բաց չթողնել։ Մեզ համար շատ կարևոր է, որ հստակ լինի, թե որ ծառայություններն են փաթեթի մեջ ներառվելու, և այ ասում հանրային իրազեկման մասը մենք ևս շատ կարևորում ենք, որ ամեն ինչ լինի թափանցիկ և հասկանալի, որ ինչպիսին է լինելու փաթեթը, և այդ փաթեթում ես ձեզ վստահեցնում եմ, այն հիմնական բեռը, որ այսօր մեր ժողովուրդը կրում է և ֆինանսապես բարդ իրավիճակի առաջ է կանգնում, երբ որ կարիք ունի վիրահատություն ունենալու, դեղորայք գնելու, այս փաթեթը այդ բազային կարիքները բավարարելու է։ Այնինչ, գիտեք, ամեն օր բժշկագիտությունը զարգանում է և իհարկե կան, կլինեն ծառայություններ, որոնք որ այս ապահովագրական փաթեթից դուրս կլինեն, և սա կլինի հենց մասնավոր ապահովագրական ընկերությունների համար կարևոր դաշտ փակելու այդ հավելյալ ցանկությունները, ծառայությունները և այլն, և այլն։ Նարեկ ջան, և հարցին էլ ես օրինակ էի բերել, բայց կարծեմ մի փոքր շփոթություն կար, տպավորություն ստեղծեց, որ միայն այդ օրինակներն են, որ փակվելու են, դրանից դուրս բան չի փակվելու։ Ոչ, հստակ լինելու է ցանկ ծառայությունների, և այդ ծառայությունները արդեն ներառված լինելով փաթեթի մեջ ապահովագրության կողմից փոխհատուցվելու են։ Դե գիտեք, որ աշխատանքները ընթանում են, թե ազգային ժողովում ենք ունեցել վերջին երկու շաբաթվա ընթացքում երևի 4 հանդիպում ենք ունեցել մեր ազգային ժողովի գործընկերների հետ, առաջիկայում էլ կունենանք ևս մեկը, երկուսը, և կառավարությունում, ուրեմն արդեն այսպես նրանց հետ էլ ամբողջացնելուց հետո մեր դիտարկումն է, որ պիտի մտնի կառավարության նիստ։ Ինչու է բնակչիկների դա արդյոք ձեր տեղափոխվում Գյումրի։ Զորակոչի փորձաքննությունների մասով, այո, երկու պիլոտ ենք իրականացնում, երկու մարզերում, ուրեմն Լոռին և Շիրակը, փոխգործակցության սկզբունքով, Գյումրու բժշկական կենտրոնի և Վանաձորի բժշկական կենտրոնի միասնական աշխատանքի շնորհիվ անելու ենք այնպես, որպեսզի մեր զորակոչիկները ստիպված չլինեն գալ հասնել Երևան, այստեղ օր, գումար և այլն հավելյալ ծախսեն և անցնեն համապատասխան բժշկական փորձաքննությունները։ Մենք գնահատել ենք կարողությունները, թե սարքավորումների և թե մասնագիտական, և մոտեցնում ենք ծառայությունը նաև մեր զորակոչիկներին։ Եվ հաջող ընթացքի պարագայում, այս երկու մարզի ապակենտրոնացման պարագայում, նաև հետագայում կտեսնենք արդեն ընդհանուր ինչպիսի փոփոխություններ կիրականացնենք։ Ես կարծում եմ, սա շատ կարևոր է։ Գիտեք ինչի, որովհետև շատերը անցնում են համակցված հետազոտություններ։ Պետք է առավոտ շուտ գալ, սոված լինել, մյուս հետազոտությունը մեկ այլ պահանջ է իրենից ներկայացնում, և դրա համար մոտեցնել մարդուն իր բնակության վայրում այդ փորձաքննությունները անցնելը, ես կարծում եմ, կարևոր քայլ կլինի։ Բայց իհարկե լինելու ենք խստապահանջ, և մենք անմիջական աշխատում ենք մեր բժշկական կենտրոնների հետ, որովհետև այստեղ բացի մասնագիտական գիտելիքներից շատ կարևոր է նաև փորձագիտական մասը, և պիտի որ ամեն բան հաջող անցնի։ Տիկին նախարար, դուք ևս, հա, Փաշինյանի ու ԿՊ-ի մյուս ԿՊ-ականների հետ գնացել էիք Գյումրի, նախընտրական տրամադրություններ էր տիրում այնտեղ։ Դուք այնուամենայնիվ ղեկավարում եք մի ոլորտ, որը պետք է լինի ապաքաղաքական, բայց ձեր ներկայությունը ԿՊ-ի, հա, նախընտրական ելույթներին և այլն ուղիղ ըստ էության ազդակ և կոչ չի բուժաշխատողներին, նաև, հա, որոշակի առումով կան նաև ահազանգեր այդ թվում և թեկնածուների կողմից, որ ըստ էության բուժհաստատությունների ներկայացուցիչներին հրահանգված է գնան և օրինակ Գյումրիում ընտրեն իրենց սարիկին։ Վայ, վայ, վայ։ Այդ անձինք, ովքեր որ այդ ուրեմն մտավախությունները ունեն, ես նախ հորդորում եմ շատ հրատապ կերպով այդ բոլոր մտավախությունները հայտնել իրավապահ մարմիններին եւ չվերագրել անձանց մի բան, որի մեջ իրենք շատ լավ մասնագիտացված են եղել եւ թե կիրակի օրն եմ գնացել Գյումրի ոչ աշխատանքային օրվա ընթացքում եւ այո մասնակցել եմ դրամահավաքին եւ կներեք նախարարը եւ կառավարությունը քաղաքական հենց մարմին են եւ չեն կարող լինել ապաքաղաքական։ Բացառվում է նման հրահանգ, որևէ ուղղորդում, որևէ բան, որտեղ դրա կարիքը չկա էլ։ Ինչի, որտեղ ձեր սարիկի ընտրելու են, հա։ Ես կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիրը այս տարիների ընթացքում բավական ձեռքբերումներ ունի, որոնք պիտի ներկայացնի մեր նաև քվեարկողներին, պիտի անի աշխատանք, որը անում է, եւ վստահ եմ, որ այս ուրեմն կարևոր գործը ներկայացնելով եւ նաև ներկայացնելով, թե ինչ է արվելու Սարիկ Մինասյանի հաղթանակի պարագայում, ես կարծում եմ, որ գյումրեցին իր ձայնը որոշիչ կտա ՔՊ-ին եւ Սարիկին։ Շինտարկները մարզպետարաններից հանեցիք նախարարության ենթակայության տակ դարձրեցիք այս ընտրություններին եւ 26 ընտրություններին առաջ։ Դե Նարեկ ջան, եթե այդպես լինի, պիտի ասեք ինչու եք ապահովագրության մասին այսօր խոսում, որովհետև դա Գյումրու Փարաքարի ընտրությունների հետ ինչ համատեքստ ունի։ Տեսեք, մենք ամեն օր ինչ որ մի բարեփոխում անում ենք։ Իհարկե մեր մարզերն էլ դրա շրջանակներում ունենում են որոշակի բարելավումներ եւ վստահ եմ, որ այս մարզային կենտրոնների փոխանցումն էլ առողջապահության նախարարությանը եւ շատ ավելի կարևոր կտորը կառավարման մոդելի բարեփոխումները պիտի տան իրենց արդյունքները եւ այս կենտրոնները շատ ավելի գրագետ ֆինանսատնտեսական կառավարում իրականացվի, զարգանա եւ այլն եւ այլն։